Մարտի 10-ին Հայաստանի արտգործնախարարությունում ազդարարվեց ֆրանկոֆոնիայի երկամսյակի պաշտոնական մեկնարկը։ Միջազգային կազմակերպությունում Հայաստանի ներկայացուցիչ դեսպան Քրիստիան Տեր-Ստեփանյանը լրագրողների հետ հանդիպմանը հայտնեց, որ մարտինից մինչև մայիսի 12-ը երկրի ողջ տարածքում տեղի կունենան ֆրանկոֆոն մշակութային, գեղարվեստական, բուհական և դպրոցական ավելի քան 400 միջոցառումներ։ Թեև երկամսյակի պաշտոնական մեկնարկը տրվեց այդ օրը, սակայն ֆրանկոֆոնիայի շունչը նկատվել էր նախորդ օրը ֆրանսիացի երգչուհի Պատրիսիա Կասի Երևանյան մենահամերգին։ Երգչուհին ասուլիսում խոստովանեց, որ Հայաստանում համերգով հանդես գալու ցանկություն վաղուց է ունեցել, սակայն վստահ չի եղել, որ ճանաչված է հայերի շրջանում, սակայն համերգից հետո հանդիսատեսի ոգևորությունից հաճելիորեն զարմացած է։ Կասը հույս հայտնեց, որ կար ժամանակաց կրկին կայցելի Հայաստան։ Երգչուհին նաև նշեց, որ անցյալ տարի մեկնարկած շրջագայության ընթացքում հասցրել է 130 համերգ տալ։ Իսկ իր բոլոր շրջագայությունների ժամանակ, ինչպես ինքը հայտնեց, իրեն ուղեկցում է իր մոր նվիրած արջուկ խաղալիքը։ Թե ինչ ծրագրեր ունի 48-ամյա երգչուհին, պարզ չէ, քանի որ նրա խոսքով երբեք գալիքի համար որևէ բան չի նախագծում։ Ես ապրում եմ օրվա բերած ապրումներով, այդ սկզբունքով էլ իմ ալբոմներն եմ թողարկում։ Թե հետո ինչ կլինի, կախված է հետոից։ Իսկ Պիաֆին նվիրված երաժշտական ծրագրի թեման պատահաբար չէ, որ ընտրել եմ։ 2013 թվականին լրացավ մեզ երգչուհու մահվան 50-րդ տարելիցը։ Ես գիտեմ, որ Պիաֆն իմ կարիքը չունի վերապրելու, վերհիշվելու համար երաժիշտների սրտում։ Համերգն ուղղակի հարգանքի դուրք էր։